Մեծարգով վարչապետ, ազգային ժողովի մեծարգով նախագահ, հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, սիրելի հայրենակիցներ, ձեզ եմ ներկայացնում 2024 թվականի Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի նախագիծը։ Չնայած դժվարին մարտահրավերներին, ի ուրախություն բոլորիս Հայաստանի տնտեսությունը դրսևորել է և շարունակում է դրսևորել բավականին բարձր դիմադրողականություն, այդ թվում շնորհիվ կառավարության և կենտրոնական բանկի կողմից շարունակաբար իրականացվող արդյունավետ մակրոտնտեսական քաղաքականությունների և համաժեք գործողությունների։ Այսպես, տնտեսական աճի և ակտիվության տեմպերը շարունակում են բարձր մնալ։ Երկնիշ տնտեսական աճը պահպանվել է նաև այս տարվա առաջին կիսամյակում, իսկ հունվար-սեպտեմբերի արդյունքներով ունենք 9.7% տնտեսական ակտիվության ցուցանիշի աճ։ Այս պայմաններում 23 թվականի տնտեսական աճը կանխատեսվում է կառավարության թիրախավորած 7%-ի շրջանակներում և ներկա միտումների պահպանման պայմաններում կարող է ավելին լինել։ 24 թվականին ևս թիրախավորում ենք ապահովել 7% տնտեսական աճ և հարկեր հնարած ցուցանիշի բարելավում շուրջ 0.75%-ային կետով, ինչի արդյունքում հարկային եկամուտները կկազմեն 2.566 միլիարդ դրամ։ Ավել լինելով 23 թվականի ճշտված բյուջեի հարկային եկամուտներից 342 միլիարդ դրամով կամ 15.4%-ով։ Չնայած տնտեսական աճի զգալի մասը ապահովել է ծառայությունների ճյուղը, բարձր աճ է գրանցվել նաև շինարարության ճյուղում։ Միայն արդյունաբերության ոլորտում գրանցվել է անկում, որի աճի տեմպի վերականգնման ուղղությամբ կառավարությունը արդեն ջանքեր գործադրել է և առաջիկայում կլինեն հավելյալ միջոցառումներ։ Ընդ որում, տնտեսությունում տեղի ունեցել որակական տեղաշարժեր, մեծացնելով Հայաստանի Հանրապետության տնտեսական ներուժը։ Մասնավորապես արտահանման հնարավորությունները էապես մեծացել են, բավական տպավորիչ զարգացումներ կան նաև տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում։ Կարևոր է արձանագրել, որ տնտեսական աճը Հայաստանի Հանրապետության կառավարության հայտարարած քաղաքականությանը համահունչ ներառական է եղել, քանի որ բոլոր բարձր տնտեսական աճն ուղեկցվել է մի կողմից զբաղվածության աճով, մյուս կողմից միջին աշխատավարձերի գնաճի տեմպերը էապես գերազանցող աճով։ 23 թվականի հունվար-սեպտեմբերին վարձու աշխատողների թիվը շարունակել է աճել, արձանագրելով 5.7% աճ, իսկ միջին ամսական անվանական աշխատավարձը նախորդ տարվա նկատմամբ աճել է 16.6%-ով, կազմելով 262.789 դրամ։ Իսկ իրական աշխատավարձը 28% գնաճի պայմաններում աճել է 13.4%-ով, և մենք ակնկալում ենք, որ աշխատանքի շուկայի դրական միտումները կպահպանվեն նաև 2024 թվականին, նպաստելով մեր հասարակության բարեկեցության բարձրացմանը։ Այս բյուջեն շարունակությունն է նախորդ տարիներին իրականացվող քաղաքականությունների։ Սա 21-26 թվականների կառավարության ծրագրի երրորդ բյուջեն է և ամբողջությամբ համահունչ է թե կառավարության ծրագրի առաջնահերթություններին և թե հունիս ամսին հաստատված միջնաժամկետ ծախսային ծրագրին։ 2024 թվականին ծախսերը կկազմեն 3.17 միլիարդ դրամ, գերազանցելով 23 թվականի ճշտված բյուջեի ծախսերը շուրջ 415 միլիարդ դրամով կամ 16%-ով, որից կապիտալ ծախսերը կկազմեն 695 միլիարդ դրամ, ավել լինելով 23 թվականի կապիտալ ծախսերից 126 միլիարդ դրամով կամ 22%-ով։ Կա մի կարևորագույն հարց, որին պարտավոր եմ անդրադառնալ։ Դա տնտեսական զարգացման ներկայացված սցենարի, բյուջեի եկամտային մասի և մեր ռազմավարական ծախսերի իրականացման իրատեսականությունն է։ Այս հարցը նաև քննարկվել է վերջին շաբաթների ընթացքում և իմ կարծիքով սա ամենաէական հարցն է, որին պետք է պատասխանենք։ Պատկերացնում ենք մենք արդյոք, թե ինչ պետք է անենք պահպանելու տնտեսական զարգացման ներկայիս բարձր արագությունը և երրորդ տարին անընդմեջ ապահովելու 7% և ավելի տնտեսական աճ առանց էական գնաճային ճնշում առաջացնելու։ Առաջին հերթին պետք է ապահովենք հարկային վարչարարության և քաղաքականության ճեղքերի նվազեցումը։
Շրջանառության հարկի հարկային ռեժիմի գրավչության շարունակական նվազման միջոցով նպատակ ենք ունենալու վերացնել մի համակարգ, որը խեղաթյուրում է հարկային համակարգը, միևնույն ժամանակ հնարավորություն չտալով այդ ռեժիմում գործող տնտեսվարողներին մեծանալ, բարձրացնել արտադրողականությունը և զբաղվել նորարարությամբ։ Սա ընդամենը մեկն է այն քաղաքականության փոփոխություններից, որը մենք իրականացնելու ենք հաջորդ տարի և որոնց մասին առիթ կունենանք խոսելու առաջիկայում։ Դրա միաժևորման և դրանից բխող արտահանելի հատվածի գնային մրցունակության նվազմանը հակազդում թիրախային աջակցության գործիքներով։ Այս մասին խոսել ենք տնտեսական քաղաքականությունների վերաբերյալ մեր քննարկման ժամանակ և դրանցից մի քանիսին կանդրադառնամ քիչ հետո։ Պետք է իրականացվեն արտահանման խթանման ուղղված միջոցառումներ ապահովելու տարեկան միջինում շուրջ 438 միլիարդ դրամ լրացուցիչ ապրանքների արտահանում և 365 միլիարդ դրամ ծառայությունների արտահանում։ Աշխատանքներ են տարվելու խոշոր մասնավոր ներդրումային ծրագրեր և մասնավոր ներդրումների ներգրավման ուղղված միջոցառումներ իրականացնելու ուղղությամբ։ Ապահովելու տարեկան միջինում շուրջ 290 միլիարդ դրամ լրացուցիչ մասնավոր ներդրում։ Պետք է շարունակվեն պետական համակարգի արդյունավետության բարձրացման ռեֆորմները և զգալի քայլեր իրականացվեն հանրային կառավարման բարեփոխումների և թվայնացման ուղղությամբ, ինչպես նաև կայացվի պետական ներդրումների կառավարման համակարգը, որի ուղղությամբ աշխատանքները մեկնարկել են դեռ անցյալ տարի։ Այս բոլոր ուղղություններով նախատեսվել են համապատասխան միջոցներ և անհրաժեշտության դեպքում իրավիճակից ելնելով պատրաստ ենք իրականացնել հավելյալ միջոցառումներ ևս։ Կցանկանամ անդրադառնալ նաև առանձին կարևորություն ներկայացնող ծրագրերին, որոնք էական են կառավարության ծրագրի և մեր ռազմավարական քաղաքականությունների իրականացման համատեքստում։ Պաշտպանության նախարարության գծով ծախսերը կազմում է 555 միլիարդ դրամ, 2023 թվականի համեմատ 37.7%-ով կամ 37.7 միլիարդ դրամով կամ 7.3%-ով ավելի։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության 24 թվականի պետական բյուջեի նախագիծը կազմում է 296.6 միլիարդ դրամ, 311 միլիարդ դրամ ծախսեր և 15 միլիարդ դրամ օտարումից մուտքեր։ Մասնավորապես ճանապարհային ոլորտում ներքին աղբյուրների հաշվին նախատեսում է իրականացնել շուրջ 100 կիլոմետր երկարությամբ միջպետական, 110 կիլոմետր հանրապետական, 130 կիլոմետր մարզային նշանակության ավտոմոբիլային ճանապարհների և 8 տրանսպորտային օբյեկտների հիմնանորոգման, 107.7 կիլոմետր միջին նորոգման, 4074 կիլոմետր ամառային և 4841 կիլոմետր ձմեռային պահպանման, ինչպես նաև 3 թունելների և 5 կամուրջների պահպանման ու շահագործման աշխատանքներ, շուրջ 75.6 միլիարդ դրամով։ Հյուսիսարավ ճանապարհային միջանցքի զարգացման ծրագրի իրականացման գծով կիրականացվեն Քաջարան-Ագարակ 32 կիլոմետր հատվածի, Աշտարակ-Թալին 8 կիլոմետր և 34 կիլոմետր հատվածների կառուցման աշխատանքներ։ Նախատեսվում է մեկնարկել Սիսիան-Քաջարան 60 կիլոմետր ճանապարհատվածի և Քաջարանի թունելի և մոտեցումների Գյումրու շրջանցիկ ճանապարհի կառուցման և հիմնանորոգման աշխատանքները, շուրջ 39 միլիարդ դրամով։ Ջրային ոլորտում շարունակվեն փոքր և միջին ջրամբարների կառուցման աշխատանքները, այդ թվում 6 ջրամբարների համար ձեռք կբերվեն նախագծանախահաշվային փաստաթղթեր, 9-ի մասով կիրականացվեն տեխնիկատնտեսական ուսումնասիրություններ, կսկսվեն 3 ջրամբարների կառուցման աշխատանքներ, կմեկնարկի 1 ջրամբարի վերականգնման և վերազինման աշխատանքները, կմեկնարկեն թվով 30 օրվա կարգավորման ջրամբարների կառուցման և վերակառուցման աշխատանքներ։ Արփասևան ջրային համակարգի տեխնիկական վիճակի բարելավման ուղղությամբ 24 թվականին կիրականացվի թունելի 234 գծամետր հատվածի երեսարկների վերակառուցում։ Համայնքներին տրվող սուբվենցիաները կկազմեն 22.5 միլիարդ դրամ։ Էկոնոմիկայի նախարարության 24 թվականի պետական բյուջեի նախագիծը կազմում է 92 միլիարդ դրամ, 23 թվականի համեմատ 27.4 միլիարդ դրամով կամ շուրջ 42%-ով ավելի։ Մենք այստեղ ունենք նոր նախաձեռնություններ,
որոնցից էականներն են արդյունագործական խեցգետնաբուծության զարգացման ծրագիր, ջերմատնային տնտեսությունների զարգացման աջակցության ծրագիր, որակի ենթակառուցվածքի համակարգի արդիականացում, տեքստիլ ոլորտում իրականացվող աջակցության միջոցառումներ, թողարկման և վարկանիշավորման պետական աջակցության ծրագիր, դեղագործության արդյունաբերության զարգացման ծրագիր, զբոսաշրջության և մարզային ենթակառուցվածքների բարելավման ծրագիր, որի շրջանակներում նախատեսվում է զբոսաշրջային կլաստերների ձևավորում։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության 24 թվականի պետական բյուջեի նախագիծը կազմում է 745 միլիարդ դրամ, կամ 23 թվականի համեմատ 91.5 միլիարդ դրամով կամ 14%-ով ավելի։ Կշարունակվի անկանխիկ եղանակով վճարումներից կենսաթոշակառուներին հետ վճարի տրամադրումը, իսկ օգտվողների միջին տարեկան թիվը կկազմի շուրջ 162.000 կենսաթոշակառու։ Ընդ որում, եթե 23 թվականին 2 միլիարդ դրամ էինք հատկացրել այս ուղղությամբ, 24 թվականին կլինի 7.63 միլիարդ դրամ։ Կապիտալ ծախսերի գծով նախատեսվել է շուրջ 680 միլիոն դրամ, թվով 12 խնամքի կենտրոնների վերակառուցման, հիմնանորոգման և նախագծային նախահաշվային փաստաթղթերի ձեռքբերման համար։ Հաշմանդամություն ունեցող անձանց աջակցության ծրագրի շրջանակում 24 թվականին նախատեսվում է 189 շահառուի համար անձնական օգնականի ծառայության գումար շուրջ 150 միլիոն դրամով։ Կենսաթոշակային ապահովության բնագավառում 24 թվականի համար անհրաժեշտ միջոցները հաշվարկվել են, պահպանելով 23 թվականի հուլիսի 1-ից հետո կատարված փոփոխություններով սահմանված չափորոշիչները, որով նվազագույն կենսաթոշակը կազմում է 36.000 դրամ։ Կենսաթոշակների գծով ծախսերը կկազմեն 326 միլիարդ դրամ, ծերության նպաստների գծով հատկացումները 45 միլիարդ դրամ, իսկ ընտանեկան նպաստների գծով ծախսերը 30 միլիարդ դրամ։ Առողջապահության նախարարության 24 թվականի պետական բյուջեի նախագիծը կազմում է 168 միլիարդ դրամ, ինչը 23 թվականի հաստատված բյուջեի նկատմամբ ավել է 26 միլիարդ դրամով, կամ 18.4%-ով։ 26 միլիարդ դրամից 18 միլիարդ դրամը նախատեսվել է առողջության համապարփակ ապահովության համակարգի ներդրման նպատակով, որպես չբաշխված գումար, որը կբաշխվի տարվա ընթացքում համակարգի ներդրման հետ կապված որոշումների կայացումից հետո։ 8.1 միլիարդ դրամը բաշխվել է և ուղղվել առողջապահության ոլորտի մի շարք ծրագրերի շրջանակներում մատուցվող ծառայությունների և շահառուների ընդլայմանը։ Ընդլայնվել է պետական պատվերի շրջանակում վերարտադրողականության օժանդակ տեխնոլոգիաների կիրառման բժշկական օգնություն և սպասարկում ստացող շահառուների շրջանակը։ Ուռուցքաբանական ծառայությունների շարունակական բարելավման նպատակով վերանայվել են վիրահատությունների գները, ավելացել ճառագայթային բուժման դեպքերը, ընդլայնվել է քիմիոթերապիայի դեղերի ցանկը։ Փոխվել է ֆունկցիոնալության միջին աստիճանի սահմանափակումներ և երրորդ խմբի հաշմանդամություն ունեցող անձանց պետության կողմից ամբուլատոր առաջնային ուղղակի միջոցով տրամադրվող դեղերի 50%-ի փոխհատուցման ցաչափը, դարձել է 100% անվճար շուրջ 110.000 շահառուի համար։ Ինչպես նաև հիվանդությունների ցանկը, որոնց դեպքում դեղերը շուրջ 500 շահառուների հատկացվում են դրանց արժեքի լրիվ փոխհատուցմամբ։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության 24 թվականի պետական բյուջեի նախագիծը կազմում է 345 միլիարդ դրամ, 23 թվականի համեմատ ավել լինելով 95 միլիարդ դրամով, կամ 38%-ով։ 300 դպրոցների և 500 մանկապարտեզների կառուցման, հիմնանորոգման, վերանորոգման և գույքով ապահովման նպատակով նախատեսվել է 111 միլիարդ դրամ, 23 թվականի 38.7 միլիարդ դրամի դիմաց։ Հանրակրթական դպրոցների ֆինանսավորման գծով պայմանավորված վերջինիս դասարան թվով ֆինանսավորման անցմամբ նախատեսվել է 107 միլիարդ դրամ, 2023-ի 99 միլիարդ դրամի դիմաց։ Կրթական հաստատությունների աշակերտներին դասագրքերով և ուսումնական գրականության ապահովման գծով նախատեսվել է 2.3 միլիարդ դրամ, 1.1 միլիարդ դրամի դիմաց 2023 թվականին։ Հանրակրթական դպրոցների ուսուցիչների նախնական և միջին մասնագիտական, արտադպրոցական ուսումնական հաստատությունների մանկավարժական աշխատողների ատեստավորման արդյունքում հավելավճարի տրամադրման նպատակով նախատեսվել է 4.2 միլիարդ դրամ, 23 թվականի 3.6 միլիարդ դրամի դիմաց։ Պետության համար առաջնային և կարևորություն ներկայացնող մասնագիտությունների գծով կրթաթոշակների չափերի, բուհերում 70.000 դրամ,
ուսումնարաններում եւ քոլեջներում 50,000 դրամ սահմանելու հետ կապված նախատեսվել են ծախսեր համապատասխանաբար 200 եւ 600 միլիոն դրամի չափով։ Պետության համար առաջնային կարևորություն ներկայացնող մասնագիտությունների գծով նախատեսվել են կրթաթոշակների չափերի սահմաններում բուհերում 70,000 դրամ, իսկ ուսումնասիրողներում եւ քոլեջներում 50,000 դրամ եւ ինչի համար բյուջեում նախատեսվել են ծախսեր։ Զգալի միջոցներ են նախատեսվել հանրակրթական դպրոցների ԲՏՉՄ ոլորտի բացառության մաթեմատիկայի եւ գյուղական բնակավայրերում մինչեւ 100 աշակերտ ունեցող հանրակրթական դպրոցներում դասավանդող ուսուցիչներին հավելավճարի սահմանման գծով համապատասխանաբար 1.7 միլիարդ եւ 2.5 միլիարդ դրամի չափով։ Սա սպառիչ ցանկը չէ։ Բազմաթիվ ոլորտներում առկա են նոր նախաձեռնություններ, որոնք ամենայն հավանականությամբ հետաքրքիր կլինեն մասնագիտական ավելի նեղ շրջանակների։ Այս պատճառով բոլոր պատգամավորներին եւ մեր հարգելի քաղաքացիներին կոչ եմ անում անպայման կարդալ բյուջեի նախագիծը։ Այս տարի ևս մեկ քայլ ենք կատարել նախագծի տեքստը կրճատելու եւ բովանդակությունն էլ ավելի մատչելի դարձնելու ուղղությամբ։ Հարգելի գործընկերներ, վերջին տարիներին անընդհատ խոսում ենք արագ փոխվող անկանխատեսելի իրավիճակների մասին, երբ մեծ ու փոքր ճգնաժամերի սպասումը իրականացման մեծ ռիսկեր ունեն։ Տարածաշրջանային հակամարտություններն ունենում են գլոբալ ազդեցություններ եւ պոտենցիալ մեծ վտանգ են պարունակում վերածվելու մի արհավիրքի, որտեղ կարող ենք ունենալ գլոբալ ճգնաժամ իր տնտեսական ավերիչ հետևանքներով։ Սա դրսևորվում է Լեռնային Ղարաբաղից մեր հայրենակիցների բռնի տեղահանմամբ։ Իհարկե Ադրբեջանի վարած քաղաքականությունը ակնհայտ էր դարձնում էթնիկ զտում իրականացնելու հանցավոր մտադրությունը, սակայն նման կարճ ժամանակահատվածում 100,000 մարդու բռնի տեղահանումն իրոք անսպասելի էր։ Եկամուտների բարձր հավաքագրման եւ անհրաժեշտ պահոցների ձևավորման շնորհիվ հնարավոր եղավ ֆինանսավորել մեր հայրենակիցների կեցության ապահովման պատշաճ կազմակերպումը և առաջնային օժանդակության տրամադրումը։ Բյուջեի նախագիծը կառավարության կողմից հաստատվեց հենց այդ օրերին, և մեր հայրենակիցներին տրամադրվելիք աջակցությունը և ծրագրերը բյուջեի այս տարբերակում ներառված չեն։ Առաջ անցնելով ես կցանկանայի մոտավոր գծերով ներկայացնել այն հիմնական ավելացումները, որոնք տեղ կգտնեն բյուջեի երկրորդ ընթերցման ժամանակ։ 3 ամսվա համար կնախատեսվեն բնակարանի վարձակալության և կոմունալ ծառայությունների գծով տրամադրվող 50,000 դրամների հատկացումը հունվար, փետրվար և մարտ ամիսներին։ Կնախատեսվեն թոշակների և նպաստների գծով հավելածախսերը, որը կպահանջի հավելյալ մոտ 30 միլիարդ դրամ։ Կնախատեսվեն կրթության և առողջապահության գծով հավելածախսերը։ Բնակարանային և աշխատանքի տեղավորման աջակցության ծրագրերը այս պահին չեն պլանավորվի բյուջեով, որովհետև դրանց մշակումը և հաստատումը կարող է տեղի ունենալ դեկտեմբերի վերջին, այնուամենայնիվ զգալի գումարներ կնախատեսվեն պահոստային ֆոնդում, որպեսզի ծրագրերի պատրաստ լինելուն պես ֆինանսավորման խնդիրներ չունենանք։ Հանձնաժողովներում քննարկումների ժամանակ բավականին խոսվեց ռիսկերի գնահատման և կառավարման մասին։ Այո, այսպիսի իրականության պայմաններում ռիսկերի կառավարման նոր մոտեցումներ չկիրառելը և անվտանգության հավելյալ բարձիկներ չնախատեսելը կլինի ուղղակի անհեռատեսություն և անմտություն։ Այդ իսկ պատճառով մենք պետական բյուջեի մշակման հիմքում դրել ենք ռիսկերի կառավարման նոր մոտեցումներ, որոնք բխում են ներկա տուրբուլենտ աշխարհում և տարածաշրջանում տեղի ունեցող իրադարձություններից ածանցվող մեծ անորոշությամբ, որն այլևս մեր կյանքի անբաժան մասն է։ Այս պայմաններում մենք հետևողականորեն բարելավում ենք մեր կանխատեսման գործիքները, դրանց հիմա վրա կազմում մի շարք սցենարներ, որոնցից ընտրվող սցենարներից մեկը դրվում է պետական բյուջեի հիմքում։ Իսկ մյուս սցենարները հնարավորություն են տալիս ռիսկերը քանակապես գնահատել և դրանց հիմա վրա ձևավորել պահուստներ, որոնք պետք է ֆինանսական ապահովության բարձիկ հանդիսանան հիմնական ռիսկերի նյութականացման, ինչպես նաև անկանխատեսելի ծախսերի իհայտ գալու դեպքում։ Այսպես, չհաշված Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների համար նախատեսվելիս միջոցները, մենք ունենանք աննախադեպ 94 միլիարդ դրամի մակարդակի պահոստային ֆոնդ։ Սա բավարար կլինի ապահովելու հիմնական ռիսկերի կառավարումը և ապահովելու բոլոր ծախսային պարտավորությունների կատարումը և ծրագրերի իրականացումը նույնիսկ լուրջ ցնցումների դեպքում։ Բյուջեի դեֆիցիտը կկազմի 340 միլիարդ դրամ, կամ համախառն ներքին հարցունքի 3.2%-ը։
որի հետևանքով պարտքը նա հարաբերակցությունը 24 թվականի վերջին կազմի 48.4%։ Այսպիսի մակարդակում պարտքի պահպանումը հնարավորություն է ընձեռում պահպանել Հայաստանի Հանրապետության կառավարության վարկանիշի դրական միտումները, ստեղծել լրացուցիչ կայունության պաշար ապագա հնարավոր ռիսկերին դիմակայելու համար, ինչպես նաև ունենալ բյուջեից պարտքի դիմաց վճարվող տոկոսավճարների կառավարելի և զարգացման համար անհրաժեշտ ծախսերը դուրս չմղող մակարդակ։ Բացի այդ, հայկական դրամով արտահայտված պարտքի կշիռը մեր հետևողական ջանքերի շնորհիվ կշարունակի կայուն բարելավումը 24 թվականին կազմելով շուրջ 44%, որը էապես կմեղմի պարտքի զգայունությունը փոխարժեքի հնարավոր տատանումների նկատմամբ։ Այս տեսանկյունից կարևոր է նշել մեր կողմից վերջին շրջանում մեկնարկած կարևոր պարտքային գործառույթներից մեկը, 25 թվականին մարման ենթակա համեմատաբար բարձր տոկոսադրույքով արտարժութային եվրոբոնդի մասնակի հետ գնումը, որը էական ազդեցություն կունենա ինչպես փոխարժեքի, այնպես էլ վերաֆինանսավորման ռիսկերի վրա։ Ամփոփելով խոսքս, չնայած տարածաշրջանային և գլոբալ հսկայական մարտահրավերներին, 24 թվականին մենք ունենալու ենք զարգացման նոր որակի բարձրանալու մեծ հնարավորություններ ամենատարբեր ուղղություններով։ Մեր գիտակից և հետևողական գործողությունների շնորհիվ է միայն, որ կկարողանանք այդ հնարավորությունները նյութականացնել և ստեղծել մի միջավայր, որտեղ մի կողմից յուրաքանչյուր ոք կկարողանա բացահայտել իր տաղանդները և մյուս կողմից մեր պետությունը դարձնել աշխարհի տաղանդավոր մարդկանց համար ապրելու ցանկալի վայր, դրանով բարձրացնելով Հայաստանի Հանրապետության միջազգային հեղինակությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Հովանեսյան, հարգելի պատգամավորներ, հարցերի համար կարող եք հերթագրվել, հերթագրում հերթագրվել է 4 պատգամավոր, առաջինը հարցով Սերգեյ Բագրատյան Խաչատրյան։ Շնորհակալություն։ Պարոն Հովանեսյան, ձեր ելույթում նշեցիք, որ այս երկնիշ աճը և այս դինամիկ աճը պահպանելու համար որոշակի միջոցառումներ պետք է իրականացնել, և երկրորդ կետում նշեցիք դրամի արժևորումը, առաջինում շրջանառության հարկի փիլիսոփայությունը, որ խեղաթյուրում է հարկային փիլիսոփայությունը, ձեր խեղաթյուրել բառը ձեր ելույթից եմ առանձնացրել, և 290 միլիարդ դրամ լրացուցիչ մասնավոր ներդրում ներգրավելու հնարավորությունը։ Այս հարցերի շուրջ խնդրում եմ պարզաբանել, ինչպես է, որ խեղաթյուրում է շրջանառության հարկը, սա բացատրությունը, մեկնաբանությունը, ինչպես եք մեկնաբանում, և ինչ է հնարավոր անել, որպիսի 290 միլիարդ դրամ լրացուցիչ մասնավոր ներդրում ներգրավել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան։ Շրջանառության հարկը ըստ էության այնպես է ձևավորված, որ այն տնտեսվարողները, որոնք գործում են այդ հարկային ռեժիմում, ամեն ինչ անում են, որպիսի իրենց շրջանառությունը չավելանա, որպիսի չանցնեն ընդհանուր հարկային ռեժիմ։ Եվ սա մեր կարծիքով, եթե մենք ուզում ենք մի միջավայր ստեղծենք, որտեղ փոքր և միջին ձեռնարկությունները պետք է ավելի լավ պայմաններ ունենան, որպիսի աճեն և դառնան մեծ ձեռնարկություններ, այս համակարգը դրան չի օգնում։ Մենք պետք է մտածենք այնպիսի համակարգեր ձևավորելու և այնպիսի խթաններ ստեղծելու, որպիսի իրոք փոքր միջին և ձեռնարկություններին աջակցություն լինի, իրենց համար հարմար պայմաններ լինի, բայց միևնույն ժամանակ հնարավորություն լինի աճելու, նորարարությամբ զբաղվելու։ Սա էր իմ ասածի հիմնականը, և ես կուզենայի նաև նորից կրկնել, որ մենք հիմա այդ հարկային ռեժիմը չենք նպատակ չունենք հիմա դա վերացնելու, այլ ուղղակի փորձելու ենք տարբեր գործիքներով իրան դարձնել ավելի քիչ գրավիչ և ցույց տալու մեր հարգելի տնտեսվարողներին, որ ընդհանուր հարկային ռեժիմում գործելը կարող է շատ դեպքերում ավելի ձեռնտու լինել, քան շրջարկով աշխատելը։ Ինչ վերաբերվում է ներդրումների, ներգրավման, ծավալների հետ կապված, ես նշեցի նաև, որ
Մենք ունեցել ենք արդյունաբերության ոլորտում անկում, թեև անցած տարի բավականին մեծ աճ ենք ունեցել նաև այս ոլորտում. Մենք տարբեր միջոցառումներ ենք իրականացնում, դրանցից մեկը խոսել ենք դրա մասին, եւ սա շատ կարեւոր միջոցառում եմ համարում, դա բարդ ապրանքների խթանման ծրագիրն է, որտեղ ըստ էության 35% ներդրումների հետ ենք վերադարձնում ներդրողներին։ Այսինքն այսպիսի աջակցության ծրագրեր եւ նորարարությունը եւ բարդ ապրանքների արտադրությունը խթանելու ծրագրերն են նաեւ, որոնց վրա մենք հիմա աշխատում ենք, նաեւ հարկային որոշակի գործիքներ ենք հիմա մտածում, որպիսի արդյունաբերության եւ այն կարևորագույն ոլորտները, որոնք պետք է մեր տնտեսությունը առաջ մղեն, մյուս տարի ունենանք դրանց խթանող ծրագրեր։ Արձագանք։ Շնորհակալություն, ես հենց նկատի ունեի ձեր միտքը, որ ոչ թե խեղաթյուրել բարի մեկնաբանության իմաստը, որ մենք այո պետք է գտնենք այն մեխանիզմը, որը ցույց տա տնտեսվարողի առավել շահավետ դաշտում աշխատելու հնարավորությունը, այսինքն մենք այդ փորձ ունենք, որպեսզի մենք ստվերում գտնվող աշխատողներին գրանցեին կարողացանք ճիշտ մեխանիզմ դնել եկամտահարկի և շահութարկի հետ կապված հարաբերությունների, ստացանք լավ արդյունք։ Հիմա մենք ավելի լավ է, որ կարևոր է, որ նշեցիք, որ չեք, դա չի նշանակում, որ հրաժարվելու ենք շրջանառության հարկից, բայց ավելի լավ է գտնենք մեթոդներ, որ դա ուղղակի տնտեսվարողին հասկանալի լինի, ավելի լավ ճիշտ արկային ռացիոնալ դաշտում աշխատելը։ Եվ այդտեղ երկրորդ հարցը ձեզ, դուք նշեցիք նաև անվտանգության հավելյալ բարձիկների անհրաժեշտության մասին, որը վստահաբար այդպես է և անհրաժեշտ է դա ունենալ, որովհետև մենք չգիտենք աշխարհական իրավիճակը տնտեսական ինչպիսի զարգացումների կբերի, հետևաբար կխնդրեմ մեկնաբանեք, ինչպիսի հավելյալ անվտանգային բարձիկներ եք նախատեսում։ Շնորհակալություն։ Դե ես արդեն նշեցի, որ մենք ունենալու ենք առնվազն 94 միլիարդ պահոստային ֆոնդ, մենք գնահատել ենք տարբեր հնարավոր ռիսկերը, օրինակ դրամի արժեզերկման ռիսկը, տնտեսական աճի բավարար մակարդակով չլինելու ռիսկը, դրա ֆինանսական հետևանքները և այդ բոլոր գումարները, որոնք հնարավոր է մենք չհավաքագրենք որպես հարկ կամ ունենանք հավելյալ ծախսեր, դա նախատեսել ենք պահոստային ֆոնդում, որպեսզի նրա նյութականացման դեպքում որևէ ծախսային ծրագրի ֆինանսավորման խնդիրներ չունենանք։ Այսինքն սա կլինի անձեռնմխելի գումար, մենք այդ պահոստային ֆոնդի գումարը չենք ծախսի, մինչև որ վստահ չլինենք, որ այդ ռիսկերը չեն նյութականացել։ Սոնա Ղազարյան։ Պարոն նախարար, շնորհակալ եմ ներկայացման համար, բավականին դետալային ներկայացրիք բյուջեի նախագիծը և իհարկե սա կարևորագույն քաղաքական փաստաթուղթն է, որը նախանշում է գալիք տարվա մեր առաջնահերթությունները, այս զրույցը մենք հանձնաժողովում էլ ունեցանք, դուք ասեցիք, որ եթե վերնագրելիս լինեիք բյուջեին, ասեիք, որ սա պաշտպանության և կրթության բյուջե է, և իսկապես սրանք կարևորագույն ոլորտներն են, որոնք պետք է ստեղծեն անվտանգային միջավայր մեր երկրում, բայց վերջերս մենք մի նախագծից սկսեցինք խոսել, իրականում նրան անվանում տվեցինք, դա խաղաղության խաչմերուկն է, որը կարծես թե որպես այդպիսին բյուջեում արտացոլված չէ, բայց դուք խոսեցիք պետական նշանակության ճանապարհների կառուցման մասին, և այս ենթատեքստում ես կուզեի որպես անվտանգության ապահովման հերթական պրոյեկտ ապաշրջափակումը ներկայացնեք, թե ինչպես է արտացոլված բյուջեում և ինչ ծրագրեր է նախատեսում կառավարությունը գալիք տարվա շրջանակներում։ Շնորհակալ եմ։ Դե մենք բավականին միջոցներ նախատեսված են բյուջեում ենթակառուցվածքների զարգացման համար, և բյուջեում արտացոլված են այն ծրագրերը, այն կոնկրետ աշխատանքները, որոնք պլանավորված են մյուս տարի իրականացնել։ Ինչպես գիտեք, խաղաղության խաչմերուկը ինքը իրականություն պետք է դառնա ոչ միայն մեր գործողությունների հետևանքով, այլ նաև տարածաշրջանի երկրների մասնակցությամբ, և երբ որ նման համաձայնություն ձեռք բերվի և այս գաղափարը առաջ գնա իրահունով,
համապատասխան փուլերում ես նաև նշեցի, որ մենք ունենք պաուստային ֆոնդ, այնտեղ կապիտալ ծախսերի գծով նաև չբաշխված գումարներ կան, մենք ունենանք բավարար միջոցներ այդ ծրագրի ենթակառուցվածքները ապահովելու համար։ Արձագանք։ Շնորհակալություն, նաև մեր գործընկերներից Եվրոպական միությունը զգալի ներդրումներ ունի նախորդ տարիների ընթացքում ենթակառուցվածքների զարգացման գործընթացում։ Ես ուզում եմ հասկանալ հյուսիս-հարավ ճանապարհի Եվրոմիության աջակցությամբ կատարվող չինարական աշխատանքի նախագծման փուլը, նախագծումն ինչ փուլում է և ինչ առաջընթաց ունենք այս կոնտեքստում։ Հյուսիս-հարավ ճանապարհի, եթե չեմ սխալվում, երրորդ տրանշում Եվրոպական ներդրումային բանկը ֆինանսավորում է իրականացնում, ֆինանսավորումը, այսինքն աշխատանքները նորմալ առաջ են գնում և ես ներկայացրեցի նաև ինչ ենք պլանավորել մյուս տարի։ Հարավային սեգմենտում դեռ քննարկումները գնում են, որոշ տեխնիկական խնդիրներ կան, որոնց շուրջ պետք է որոշումներ կայացնենք և այդ որոշումները կայացնելուց հետո ըստ այդմ առաջ կշարժվենք, դեռևս այսքանը կարող եմ ասել։ Հարման Եղվեն։ Շնորհակալություն, պարոն նախարար, ձեր զեկույցում ասցիք, որ պետք է ապահովենք հարկային վարչարության և քաղաքականության ճեղքերի նվազումը և խոսելով շրջանառության մասին և շրջանառության հարկի ռեժիմի գրավչության շարունակական նվազման միջոցով վերացնենք մի համակարգ, որը խեղաթյուրում է հարկային համակարգը։ Հիմա հարցս հետևյալն է, մենք պատրաստվում ենք աստիճանաբար հրաժարվել այս հարկատեսակից ընդհանրապես, թե հնարավորինս նվազեցնել դրանից օգտվող տնտեսվարողների սեգմենտը և եթե պատրաստվում ենք հրաժարվել, ապա այդ տնտեսվարողներին պատրաստվում ենք տեղափոխել որ հարկատեսակի դաշտ ու ընդհանրապես ինչ մեխանիզմով ենք այս ձեր նշած քաղաքականությունը իրականացնելու։ Ես արդեն մասամբ անդրադարձա ձեր հարցին, պարոն Եղոյան, պարոն Բագրատյանին պատասխանելուց։ Մեր նպատակն է այս պահին փոքրացնել այս հարկատեսակի կամ այս ռեժիմի գրավչությունը։ Տարբեր միջոցներ ենք արդեն ձեռնարկել այս ուղղությամբ, օրինակ փաստաթղթավորման պահանջը պարտադիր ենք դարձրել, օրինակ փորձելու ենք առաջիկայում հանդես կգանք առաջարկությամբ, որտեղ կմեծացնենք խթանները տնտեսվարողների համար փաստաթղթավորում իրականացնելու, նպատակ ունենալով կամաց-կամաց այս համակարգը դարձնել ավելի քիչ արտոնյալ և մտածելու իրական գործիքների մասին, որոնք փոքր և միջին ձեռնարկություններին կստեղծեն պայմաններ իրոք զարգանալու և նորարարությամբ զբաղվելու համար։ Մենք կարծում ենք, որ փոքր միջին ձեռնարկությունները կարող են արագ զարգանալ, երբ որ իրանք նորարարությամբ են զբաղվում։ Եվ այս համակարգը, ինչպես արդեն ասեցի, թույլ չի տալիս աճել, որովհետև այդ շեմը, որը կա, ինքը մեծ ստրես է այդ ձեռնարկության համար, և մենք կուզենայինք այդ տարբերությունը կամաց-կամաց փոքրացնել, գրավչությունը փոքրացնել և ի վերջո ինչ-որ մի ժամանակ, հիմա կոնկրետ նման պլաններ չունենք, բայց ինչ-որ մի ժամանակ այս համակարգը չեղարկել կամ գուցե դրա փոխարեն առաջարկել մի ավելի լավ համակարգ։ Արձագանք չունեք։ Հովիկ Աղազարյան, համեցեք պարոն Աղազարյան։ Շնորհակալություն, պարոն Հովանեսյան, երկու հարց ունեմ։ Տրանսֆերների քանակը, չափը այս տարի ինչքան նախատեսվում։ Տրանսֆերների։ Այո։ Եվ կամ մեթոդաբանություն հաշվարկի, թե դրա որ տոկոսն է դառնում հնա։ Տրանսֆերների որ տոկոսն է դառնում հնա։ Եվ երկրորդ հարցը, գնահատական կա արդյոք ստվեր հնա
հարաբերակցության մասին, այսինքն չափի հնայի որ տոկոսն է ստվել մոտավորապես այդպիսի գնահատական կա թե ոչ, եւ եթե կա, ապա 18 թվականից միջև այսօր ի՞նչ դինամիկա է ապրում այդ հարաբերակցությունը։ Պարոն Աղազարյան, եթե այն նկատի ունեք արտաքին տրանսֆերների, արտաքին դրամականներ հոսքի հետ կապված, ապա ես իհարկե մեր մեթոդաբանները հաստատ այս հարցին ավելի լավ կպատասխանային, ես հիմա չեմ կարող ասել, թե հնայի վրա ինչպիսի ազդեցություն է ունենում դա, բայց վստահաբար կա մեթոդաբանություն և ես կխնդրեմ, որպիսի այդ մեթոդաբանությունը ձեզ փոխանցվի, բայց նաև նշեմ, որ թեև դրսից եկող տրանսֆերների քանակը մեծացել է, բայց այն ավանդական տրանսֆերները, որը մենք ունեցել ենք վերջին տասնամյակներում, դրանց չափը փոքրանում է, ստվերի հետ կապված տարբեր գնահատումներ կան, կամ այսպես ասենք հարկային ճեղքի, որը բաղկացած է մի կողմից քաղաքականության ճեղքով, այսինքն երբ որ մենք արտոնություններ ենք տալիս ինչ-որ մի ոլորտի, և մյուս կողմից վարչարարական ճեղքով, այսինքն ձեր ասած ստվերային տնտեսությունը, որը վարչարարությամբ չենք կարողանում բավարար չափով հարկեր հավաքել, տարբեր գնահատումներ կան այստեղ, որը տարբերվում է 10%-ի շրջանակներում, մենք մեր նաև միջազգային գործընկերները նկատում են, որ Հայաստանը մեծ քայլեր է արել այս ճեղքի կրճատման ուղղությամբ, հատկապես վարչարարական ճեղքի ուղղությամբ, ես արդեն ասեցի, որ մենք բարելավելու ենք հարկեր հարաբերակցությունը, մասնավորապես վարչարարական ճեղքի մասով շարունակելու ենք տարեկան 0.5%-ային կետով բարելավումը, և նպատակ ենք ունենալու մյուս տարվանից 0.25%-ային կետով հարկային ճեղքի նվազումը, սա կնշանակի, որ մենք փոփոխություններ ենք իրականացնելու մեր հարկային համակարգում, որպիսի հարկային արտոնությունները շարունակաբար չեղարկենք, և մեր աջակցության ծրագրերը իրականացնենք ֆիսկալ գործիքներով, այսինքն ոչ թե արտոնություն տանք, որ հարկ չվճարեն, այլ բոլորը պետք է հարկերը վճարեն, և եթե դա կարևոր լինի, մենք աջակցության ծրագրերով պետք է օգնենք տնտեսվարողներին, որպիսի իրենք իրանց գործողությունները իրականացնեն, որովհետև մեր վերլուծությունները ցույց են տալիս, որ այն բազմաթիվ արտոնությունները, որոնք կան մեր հարկային համակարգում, իրենք ի վերջո չեն բերում ցանկալի արդյունքի, և իրենք ուղղակի նույնիսկ երբեմն թույլ են տալիս, որպիսի տարբեր տնտեսվարողներ տեղավորվեն այդ հարմար համակարգերում և ուղղակի խուսափեն հարկերից։ Արձագանք։ Իհարկե, շատ լավ և նկատելի է հարկեր հարաբերակցության աճը, որ նաև մեկ նշակետ ունենք միջև 26 տիվը, եթե չեմ սխալում, 25%-ի հասնելու, և դա իրականացնում է ոչ միայն ստվերի կրճատման հաշվին, այլ նաև այլ գործոններով է պայմանավորված, հետևաբար կխնդրեի ձեր հանձնարարական համապատասխան մարմիններին, որոշ դեպքերում հարկեր հնա ստվեր դինամիկան 18 թվականից սկսած որ տարին, ասենք որքան է եղել, ասենք պակասել է, թե ավելացել է ստվեր հնա հարաբերակցությունը, և առաջի հարցից հետ կապված է, տրանսֆերների հետ կապված, շնորհակալ կլինեմ, եթե տեղեկատվություն տան։ Պարոն Աղազարյան, հիմա իհարկե ձեռքիս տակ չկա այդ վիճակագրությունը, և այդ պետք է նայենք նաև այդ ստվերի վերաբերյալ ուսումնասիրությունները ինչ հաճախականությամբ են իրականացվում, արդյոք ամեն տարի իրականացվում է նման բան, ես գիտեմ, որ կա գնահատականներ առյուտի միջազգային հիմնադրամի, համաշխարհային բանկի, մեր կենտրոնական բանկի հետ միասին իրականացվում են այդ գնահատումները, մենք այս տարի բավական աշխատանք ենք կատարել
naev pedagan yekamutneri komitei het es ashghatankh irakanatsvel en guykhagervel en bolor khntirnere yev sa qararortsyan ushadrutsyan kentronum e avatasnum en yev mer gortsogutyunere naev bkhum en ais pelutyutyunerits. Shnorhakalutyun Baron Hovhannisyan, qarogh ek zbaghatsnel zer tegh kentronakan banki nakhaga Martin Galustyan-a handes kga zekutsov hametsek. Մեծարգով արչապետ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, կառավարության և ազգային ժողովի հարգելի գործընկերներ, տիկնայք և պարոնայք, ձեզ եմ ներկայացնում կենտրոնական բանկի եզրակացություն